Ապա ես կասեի համը կանաչը ավելի ճիշտ այս տերիտորիայի համար։ Արդ չի ապել, ես հերվից միատ նաև ոնց է երևում էլ։ Արա կաղջան էլի ես արա։ Արա համո, արա ուստեք ինչ ասում ա, գլուխը ծկախ արա։ Արա մենակ տենք դու ինչ որ բանի կասնես, համլետիկ, հիշի արա խոսքը։ Մինաս, մինաս։ Քաջիկը հերոսս վերցրել է, հլ տենանք ու մազանգին։ Սպասի կարևոր ասեմ, որ չմորանամ, հետո կխոսանք, ուրեմն վաղը ժամը 12-ին ծնողական ժողով կամամ։ Հա, համամ։ Ինչ ծնողական ժողովցը։ Էլո ջան, ապեր յուվիլերնի գործ են գարե, ջիկեր ջան։ Սաղ մաքրվավ։ Համելու ջան, հելա թող համոն ասի։ Հա, սաղ լավ մաքրվել ապը։ Արա համո, արա բայց դու ինչ համես տղա ես։ Մելու ջան ինքնա է մաքրել, պրոստը չի ուզում ասի, որ մի հատ իրան գովենք, գովելքենք։ Հա, ինչ որ այ, ժամանակ չկա, Սերտան Պշտիկյանի զեկուցեն։ Հա, հա, Մելու ջան, գնա։ Արա գա, բայց լավ է, հա։ Արա այս Մելու գիպսին, էդ էլ է շատ, համո ջան։ Լավ է, լսեցիք ձո, դիչո ձերոս պտի եկուց մուվտա ծախսի տակ կծեիր։ Գնա, գնա։ Հլը մի ռոպե։ Բայց համար ինչի չես ջնջել։ Բա դու զանգելուց հետո ջնջում էիր։ Մոռացել եմ։ Այսօր Լևոնին դուրս կգրեն հոսպիտալից։ Իսկ հնարավոր չէ մի քիչ էլ պահեն հոսպիտալում։ Չէ։ Բա երբ կտեղափոխեն։ Չգիտեմ, Արման։ Ձեր ես առնում, Հովսեփյան։ Ոչ մի կերպ, պարոն մայոր։ Բայց ի՞նչ է։ Ես քեզ ասում եմ, մաքրի դու կանաչ ես ներկում։ Ջան, լավ էր, չէ՞ ներկել համուն։ Լսեք, իշկենեք ծո։ Գերտակ, ձեր զիմնի շորերը կակնիկ, որ շատ լուրջ հանդիպում պիտի ունենաք մարոզների հետ։ Ասկսակ արա։ Արման! Ծո արի օսեկա դու։ Վայ քո արա։ Հիմա պիտի օսեկայով վազի գակո։ Արա դե կգնաս, առածներիդ համար պատասխան կտաս համլետիկ։ Երա, բայց ինչի ես գակո։ Որո, որո, բավ ներկեց, հը? Երա, բայց ով ասեց, որ ներկեմ, գագո։ Մելոն, Մելոն ասեց կգնաք կմաքրեք, դու էլ գնաց եմ մաքրել ես։ Հնենց որ ապեր, քո հարցերը Մելու հետ կպարզես, է լավ։ Ազատ! Հեյ, ասում եմ ազատ է։ Զգաստ! Ազատ! Համբարձում, տենց ծանր պարտականություններ քո վրա մի վերցրու։ Ասեմ ինչի համար եմ շարել։ Վաղը մեր վաշտ նոր սերժանտ եմ բերելու։ Հետը լինում եք սիրով, հարգանքով, կատարում եք բոլոր հրամանները։ Երկրորդ, ուազի վարորդն է հիվանդացել։ Շտաբից զանգել էին, հարցնում են, մեր վաշտում վարորդ կա թե չէ։ Ճիշտ այդպես։ Ճիշտ այդպես։ Ես համ վարորդական իրավունք ունեմ, համ փորձ։ Ջամշոյան։ Հա,
Դու մեքենա վարել գիտես? Հա, դրա եղածն ի՞նչ է, որ չվարեմ։ Իսկ վարորդական իրավունք ունես? Ոչ, ատաս ֆիկտիվնի բարերը ի՞նչ է, բայց կարամ ասենք։ Ֆիկտիվնի։ Հա, ի՞նչ։ Դա վերջ։ Հակոբյան, գնա շտապ, կմոտենաս պարոն Չիլինգարյանին, ինքը քեզ կասի ինչ պետք է անես։ Լսում եմ։ Սրվի։ Ջան, արա, ջան, ես ավոտս դնում եմ գազին ու ծառայությունս թռնում է։ Ազգուշ գազ գտած, դու չթռնես ուղազից։ Բա քեզի պետք է վարորդ։ Թե ուզում ես մեզանից թռած լինես, մահանա ես ման գալիս։ Ինչի ես ինձանից նեղացել, այ ախպեր ջան։ Ես էլ պետ չեմ ոչ մեկի դա։ Ես ես աղշարքին էլ պետ չեմ։ Ոչ էլ իմ հերոսություններն են պետք։ Ընդանից ինչ հերոսա։ Ես ես ակգնամ մի հատ շատ հերու մուտ ծուրտեղ ուրիս զորավասում կծարայիմ իմ համարաբեր։ Համեր թողոցի գայլերն ուտեն, հա։ Ոխ մոմու ջան։ Որը լենդենա, յալը ոնց որ կրակածի լինի։ Որը շոքին ես կապիշունը խյահակ է գագո։ Համու բրնվի ապեր։ Արա, ձեզ իկսի տակ հակեք, հա։ Դեք ուզեք մինչև Օսկարներ հետ մերսիք, հա։ Մելո ջան, ապեր, բաղնիկը տանուշ, Մելո ջան։ Ինչ կսես ծո։ Մելո ջան, ես վատ իմաստով չասեցի, ապեր, ուզում էի ասի շորերը տնեց, ավոս որ սահանայում լինես, էլի, ապեր, Մելո ջան, էտի գիտես, ապեր, ինչ, լավա, ապեր, իսենց ճանիցը ծաղ կեղտը սենց կհելնի, գիտես ինչ օգտակար է մարմինին, Մելո ջան։ Արա, սպասես կեզ ցույց կտամ կեղտը որն է։ Արա, դե լավ էլի, արա։ Արա, գագու ջան, արա, արա, ես խփում, արա, բացատրի կհասկանամ, արա։ Արա, ուշքումիդ կդ որդ է, համո։ Ինչի՞ չթողեցիր այդ վերջինը ասեն, հա։ Հիմա քո պատճառով գիտես ինչ կանում ես, համո, գիտես։ Բերձը արդա էրդից։ Բրձար են լիքստանաս։ Ինչ է։ Ասում եմ լավ հանձնեցիր։ Հա։ Բայց յանի ինչի պիտի ստանամ որ։ Չէ, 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 չէ։ Բես ուր ապշան։ Գործը սպրծել է, տուն չգնամ։ Գնա, չէ, գնա։ Բայց յանի տուն կերտաս։ Դե համար է էլի։ Այդպես գնում եմ այգի, հետո գնում եմ տուն։ Է, յանի այգի ինչ կա։ Դե ամեն երեք շաբթի գնում եմ էլի։ Այդպես օդափոխվում եմ, բան։ Սանդեր։ Էս կոմից էր, բախտը դես կոմից էր։ Յա, ես դու եք ելես։ Ես ես իմի գելերը քեզի կերած կերմին, այ մարդի։ Գելերը? Հա, անկան հետևիցս։ Բայց չկարողացան ուտել։ Բայց հիմա որ գնաս անտառ, կարաս լեշերը տեսնես։ Այսինքն ինչ կսեմ, ես երբ տանին անդար կաբեն, գելերը կուկան ժինջիլը կուտեն կերտա։ Ինչ ուզես ես գելերին դու ես գերը, հա, ափսոսով մեր անդարը գել չկա։ Ես էլ եմ շատ ափսոսում։ Այդպես ափսոսալով մենք դարը կոֆեն դուր խմենք։ Դարը կոֆեն թանկացել է։ Ինչքան է դարը։ Կես բաժակը 1500 դրամ։ Մաղլադեց։ Ես մանդրից կուզեսես ուրիշ չայնից առևտուր չենենք, հա։ Ես տենց բան չասեցի։ Դես ինձ ինչ գիտվա, որ փակի տակ մնալը ուղեղի վրա կոնկրետ ազդեմ։ Չէ։ Երևի ներքի հոտն է ուղեղի ծալքերի վրա լավ ազդել։ Աղջիկ ջան, դունձիկ սկսես ճղայնացնել։ Իսկ դիք գիտես ինչ կնշանակի։ Իսկ դիք կնշանակի որ քիչը մեդ օկրնակ ու տապիշկի թայ է։ Ջե տապիշկի ջան գջի թայ է, կաղած կեղնի։